Արե մտյան Հայաստանի ուրեմն կառավարության վարչության վարչապետին խնդրեմ պարոն վարչապետ ավեցեք ողջույն հարազատներ ես այսօր եկած եմ ձեզ փոխանցելու արևմտյան Հայաստանի հայր այս ժողովուրդը մանավանդ արևմտյան Հայաստանի հայությունը որ արդեն ցեղասպանություն տեսած է ամենաճիշտ ցեղով կրնահատեմ Ասորի մեր եղբայրներու ցեղասպանության ցավը եւ իղծը Մենք ունենք նույն պատմությունը եւ այսօր հասած ենք նույն ճակատագրին Մեր օրանեն հերու, մեր հայրենիքեն հերու զրկված եւ գծկտի վերականգնել մեր իրավունքը Հարազատներ ցեղասպանության զոհերու հիշատակը եւ Հարկանքի բարդ մատուցելը մեր յուրաքանչյուրին բարդականությունն է։ Բայց մենք շարունակելով ցեղասպանության զոհերու հիշատակ հիշել եւ միայն հիշել, ցեղասպանությունները կշարունակեն։ Ինչպես 1915-ին Ոլորտից ցեղասպանվեցան, 1933-ին շարունակվեցավ ասորիների ցեղասպանությունը եւ հայերու ցեղասպանությունը լասպիտակ ընդագարձի տարբեր ցեղերով։ Հարազատներ, մենք այս տարածաշրջանի մարդկության օրանի բնիկներն ենք, բնիկ ժողովուրդներն ենք, այսինքն հողի դերերն ենք, մենք ոչ մի ուրիշ դերից չենք եկած մեր հայրենիքը, մենք այդտեղ խոյուտ ունեցել ենք, այդտեղ ապրած ենք, այդտեղ աճած ենք, այդտեղ մինչև այսօր այդ հողը պատկանի մեզ։ Ուրեմն մենք հայերս որպես բնիկներ ձեռք կունենք ասորի մեր եղբայր ժողովուրդ, որպես բնիկներ, որ մենք միասին անցնենք աշխատանքին, մենք այսօր կաշխատենք մագի բնիկ ժողովուրդներու հասարակ ժողովի շրջանակներն ես, կներկայացնենք ընկերներս որպես բնիկներ մեր իրավունքները, մեր գրավյալ արևմտյան Հայաստանի տարածքներ վրա, նաև Գիլիպյո, որտեղ ասորի մեր եղբայրներն են խորհուրդ։ Այդ չի փոխարիներ միջակետվի օրանը մեր ասորի եղբայրներն են։ Այստեղ խորհուրդ ունեցած ենք նաև արևմտյան Հայաստանին ներսում Գիլիպյոյին ներսում։ Ուրեմն ցերա բնիկության իրավունքը ունի արևմտյան Հայաստանի եւ Գիլիպյոյին ներսում։ Մենք պատրաստ ենք եւ արդեն առանց ծերծուլտությամբ մագի բնիկ ժողովներու հասարակողներու մենք կբարձրացնենք ծերի գործ։ Բայց այսօր մենք որ պաշտոն ունենք մի միաս համար, ծեր հետ միասին։ Հասարակողների մաս կազմ եւ փակ մեր հետ այդ աշխատանքը բարձրացնենք։ Շատ բան կորուք է դուրս եկա։ Ծեր նոր ծերուն որ աշխատանքի վերաթարցվելու ազգային իրավունքները։ Ես այս առիթը պիտի ինձ ներեք օգտագործեմ մեր յուր եղբայրներուն իրավունքներու մասին խոսել։ Իրենք արդեն ժամը եկած է, որ դիրապետեն իրենց իրավունքներուն։ Այս առումով որ չի մտածեմ, որ հայը ինչ-որ կարող է հող ունենա կամ ինչ-որ վրեժարու մոտեցում ունենա այս հարցի նկատմամբ։ Դուրդերը Սևրի թաշնակով ունեցած են իրենց միակ միջազգային ճանաչում ունեցող փաստաթուղթը, որ կճանչնա իրենց իրավունքը ունենալու իրենց ինքնավար տարածքը։ Մենք կճանչնանք այդ իրավունքը, թող մեր ընկերը լսե։ Ամեն բարակային հարազատներ, մեր ճակատագիրը մեկ է, մեր պատմությունը մեկ է, չեմ ուզեր եւ կար խոսին, ցերտ ցերտի, մենք դեր չգանքնենք մեր իրավունքները, դեր եթե չգանքնենք մեր իրավունքները ոտնագործեն, եւ հետո չեն կրնար ոչ ոքի մեղադրել, եթե իրավունքի դերը դեր չգանքնենց, ներկա չգտնեցան, այդ իրավունքները հայտամուտքի միշտ կանգնան։ Շնորհակալություն եւ ցավակցություններս։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոս։